Այսօր Արմավիր քաղաքի հանրապետության 17-ասիում տեղի ունեցավ Օլիմպ սպորտ մազասրահի հանդիսավոր բացման արարողությունը, որին ներկա են Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը, ազգային ժողովի պատգամավոր Արայիկ Աղաբաբյանը, Արմավիր համայնքի ղեկավար Ռուբեն Խղղաթյանը, բազմաթիվ մարզասերներ եւ համայնքի բնակիչներ։ Այս ամենի նախաձեռնողին, հիմնադրին, կառուցողին, լավշին, շնորհակալ ընկերության նախագահ, նաև բարերար եւ մեր շատ սիրելի մարդ, այսօրվանից կարծում եմ երակի անգամ շատ սիրելի, Գագիկ Մխիթարյան։ Ուրախ եմ բոլորին տեսնել, բարով եք եթե պարոն Ծառուկյան, Արմավիրը, ամբողջ հայ ազգն ուրախ է ձեզ տեսնել այստեղ։ Սիրով հրավիրել ենք այս մարզական համալիրը կյանքի կոչելու ձեր հետ միասին, բարով եք եկել պարոն Ծառուկյան։ Սիրելի արմավիրցիներ, սիրելի ժողովուրդ, իսկ էլ ձեր բոլորի ողջունում։ Իրոք տեսնելով ջերմությունը, իրոք ոգևորում ես, իրոք այդպիսի պայմանավորություն չի եղել, որ պետք է բեմ լինի, բարձրանա, գանության հետ ինչ-որ հարցեր քննարկել, այլ եկել ենք այսօր դպրոցի բացման։ Բայց քանի որ այսօր այստեղ եմ, ես ուզում եմ երկու խոսքս ասել, ամենակարևորը, որ դուք գիտեք, ես բոլորը ձեր բոլորին էլ շատ սիրում եմ, հարգում եմ, իսրտե եւ իմ ցանկությունն է, որ բոլորի դեմքին շփիտ լինի։ Իհարկե այսօր արդեն այդ ոնց ասեմ, հեղափոխությունից հետո բոլորի դեմքին շփիտ կա, փայլ կա, հույս կա, հավատ կա։ Այսօր իմ ցանկությունն է, որ այդ շփիտը, փայլը, որ ընդմիշտ լինի, ոչ թե հաղթանակը եղավ շփիտը կա, այդ շփիտը, որ միշտ պաշտպանվի, որ բոլորի համար հավասար պայմաններ լինի, մրցակցություն լինի, պայման լինի, աշխատանք լինի, որ թե երիտասարդների համար, թե մեծերի համար, բոլոր ոլորտների, թե գյուղացու, քաղաքացու, ծառայողի, մշակույթի, արվեստի, ամենակարևորը այդ բոլորն էլ հնարավոր է, անհնարի ոչինչ չկա։ Դա պետք է բոլորը ստեղծենք, հաշվի չառնելով ոչ կուսակցական պատկանելությունը, ոչ ցանոթ բարեկամությունը, այլ ըստ անձի, ըստ մարդի, ըստ ընտունակության, ինչ որ կարող անել, նա պետք է անի։ Այնպես որ իմացեք, մի ձեր կողքի եղել եմ, ձեր կողքին կամ, իմ նպատակն է, որ բան փոխվի, որ մարդիկ կարողանան լավ ապրեն, իրենց կյանքից գոհ լինեն, հնարավորություն լինի, պայման լինի, վստահություն վերականգնվի, մարդիկ կարողանան հետ վերադառնան, մրցակցություն լինի, որ մեր երիտասարդները, որ այսօր ամենակարևորը չհիասթափվեն, չկոտրվեն, որ մեկին կարելի է, մյուսին չի կարելի, այլ բոլորը հավասար են, պետք է կարողանան, որ պետք է կարողանա մրցույթ լինի, թեկուս տղաս էլ լինի, եթե ասենք թե նա մրցույթի ժամանակ չի կարողանում առաջին լինել, ուրեմն նա չի կարող հաղթող լինել, սա այս սկզբունքը պետք է լինի, որ մեր բոլորի նպատակները իրականություն դառնա։ Ամենակարևորը ամեն հաղթել ենք եւ այսօր մնում է հիմնական հարցերը բարձրացնել այս ոլորտների, որ բոլոր ոլորտներն էլ պետք է ներդրումներ լինեն, պետք է վերանայվեն, ամեն ինչն էլ գիտեն, գիտեք, որ ես գիտեմ, ինչից սկսել, ինչից ավարտել, ամենակարևորը մենք պետք է հաշվի առնենք մեր հիմնական պետության հնարավորությունը, այդ հնարության սահմաններում քայլ առ քայլ, որ ժողովուրդը դա տեսնի, զգա, բավարարված լինի, որ կա արդարություն եւ կա իրենց մասին մտածել, որ այդ քայլ առ քայլ այդ քայլերը կատարվի։ Այսօր եկել ենք այդ դպրոցի բացմանը, սպորտաձևը դա իմ սպորտաձևն է, որ այսօր պետք է մայիսի 24-ին, քանի հոգի մեկնելու, 24, 25 հոգի մեկնելու են Բուլղարիա Եվրոպայի առաջնությանը եւ իհարկե մեդալներով վերադառնալու են, եւ կարող եմ միակնկալել ձեզ ասել, որ իմ տղաները մասնակցելու Եվրոպայի առաջնությանը, եւ ես հուսով եմ, հեկուս ինքը այդ սպորտաձևով պարապում է արդեն 3 ամիս, մարզիչի Արմանն է, որը լիարժեք էսյան ասեմ, եթե չի հաղթելու, մի տար, թող մնա մյուս անգամ, բայց ինքը խոսք է տվել, որ անպայման տեսնելով արդյունքները, ոչ թե իմ տղան, այլ գնալը աշխարհում մասնակցի, մրցի, ասման պայման մեդալով ենք վերադառնալու, ասլեմ, եթե մեդալով վերադառնանք, ուրեմն քեզ էլ մի հատ մեքենային պարգևատրելու, քո առած աշխատանքը։ Ժամանակակից ու բազմազան մարզագույքով հագեցած մարզասրահը այսօրվանից կդառնա տարբեր տարիքային մարդկանց հաճելի այցելության վայր։ Ասված, որ
մնացած գործարանները իմանան, թե ինչ նշանակում սպորտային այս կյանքը, եւ առնվինում կարողանան ավելի մեծ եւ ավելի ճոխ բաներ կարողանան բացել։ Այսօր մենք մեր խորին շնորհակալություն ենք հայտնում ու ինձ թվում է ցանկացած արմավիրսել ուրախաբարում կա։ Արմավիրի պատիվն է բարձրացել, որ նա լիարժեք երիտասարդներին հավաքելով, համախմբելով, պարապելով ու տեսնելով, որ արդեն իջոր կարողանում են մասնակցել, մրցել Եվրոպայի աշխարհի առաջնությանը դառնացել։ Ապրես ամենակարևորը շատ շնորհակալ եմ, որ ուշադրեք սպորտի հանդեպ, բոլորս էլ գիտենք, որ սպորտի հանդեպ սա լուրջ բիզնես չի, այլ որ կարողանում ես պիտանի լինել, երիտասարդ հնարավորություններ փոխեցկտրվեն։